Այդ օրերին աշխարի տարբեր ցաքերում երթեր, ակցիաներ էին ընդնանում հայական համայնքի կողմից։ Ելել էին պահանջելու, որ կանգնեն Արցախի կողքին, բայց ինչպես միշտ Արցախը միայնակ էր։ Չընկրկեց, պայքարեց, այդ շունչն ոգին զգում էին նաև Սփյուռքում։ Մեր հայրենակիցներից շատերն են այդ օրերին եկել Արցախ կանգնել Արցախցու կողքին եւ օգնել իրենց հնարավոր հնարավորությունների չափով։ Հայրենադարձության ճանապարհը բռնած մեր հայրենակիցներից ոմանքել եկան ու 7-ը եկ չգնացին։ Արցախի օթը հողն ու ջուրը անմիջապես գերեց նրանց։ Մեր Զրուցակիցը ուն վարկաներ անց կներկայացնենք տարիներ առաջ այնտանիքի հետ տեղափոխվել Արցախ։ Ձերքերը ձերքները ցալած չեն նստել, եկել, տեսել ու միանգամից լացվել են Արցախի իրենց բաժինը աշնացնելու գործին։ Ինչ է սա, եթե ոչ հայրենասիրության ամենախոսուն դրսևորում։ Այս բahin տաղավարում կզրուցենք Հովիկ Գասմարյանի հետ։ Բարև պարոն աշապարյան։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Բարքաստո։ Պարոն Ասմարյան, Samra Cafe-ը ռեստորանը շատերիս ուշադրություն է գերել, բայց պատերազմից հետո այն գործում է անգամ դեռ ավելին, պատերազմի ժամանակ էլ էր գործում։ Եվ դա խորթանշում է, որ այո, այստեղ կյանք կա, քանի որ այցելուներ կան, ուրեմն կյանքեր կա։ Այո, միանշանակ նախ շորագալություն ինձ հրավիրելու ծեր դավալի մեջ։ և, այսինքն երբ որ խոսինք մեր քոզնության մասին դա ես մարզավես գարդեն բարդականության ամեն մեկ հայի մեր բարդականություններ լիներ արցախի, կանոնավոր արցախի մեջ կապրեինք, պետք էր մենք լինեինք արցախի մեջ, պետք էր մենք լինեինք զինվորի գողքին, մենք պետք էր մենք լինեինք քաղաքացի գողքին Ես որոշ չափովadm-ը գիտեք հույս կուտար երբոր հարևանը դեսնա որ եթե սպյուրկա սպյուրկեն եգատներ հայրենագիցը վախնալով չփախ չփախնում դա արդեն այդ մոմենտը ու կա որ ինքնն էլ գսկա որ չէ ինքնալ պետք է մնա զինվորը երբոր գիտե որ յեդևը ընդանի կա հայ ընդանի կա որ գբադրաստե ու դելիք իրեն կամ ուրիշին ինքն արդեն ավելի հզոր դառնայ եւ ավելի հզոր կգրվի ինձ նպատակը աթեր Շնորհակալ ենք, պարոնաս մանա, շնորհակալ ենք։ Պարոնաս Մարիան, ստացվեց այնպես, որ դուք մի պատերազմամը վտան գրուսկային գոտուց դեղա փողվեցիք մեկ այլ նման վտանգավոր գոտի։ Երբ որ տարիների հերվից նայում եք, ի՞նչ է ղղջում ձեր որոշման մասին։ Չէ, գիտեք, մենք նույնիսկ 5 գը 5 կիդակցիալ անmah անmahություն է։ Ի, Սիրիայի բադերազմը դա ner քաղաքական բադերազմեր, որ դարբեր քաղաքարների նույն սուրյա ցիկը իրար հետ կգրվեին։ Մենք այդ բադերազմիջ փանչունեինք, որպես հայ համայնք Համենք եղած եր բադերազմ Իսրայելի թեմ, մենք կմնացինք դա էլ մեր հայրենիքն է, մեր բարդականություն է, պաշտպանել դժնամութեմ։ Բայց այդ ինչ որ բան այդცა վսերի արդեն դա դժնամի բադերազմ չէր, այլ քաղաքացիական ներքին բադերազմ։ Մենք դակցաբար եկանք, այո, մենք գիտենք, որ այստեղ էլ բادرազմ լինելույ է, գիտենք, որ այդ խաղաղությունը ժամանակա, որը մենք ցույլ հավատքուն էինք մեր ռեկավարության վրա, մենք ցույլ հավատքուն էինք այ զինվորին վրա։ Եվ այդինչ որ մենք 90-ական թվականներին բարձաբես լսել են կամ հետևել ենք ցենք ինտերնետով, իmapbox դամ մեզ ամար բաදි վեր որ այդ օրը երբ որ լայ եւ մենք բادرացլանք եւ մեր մասնակցությունը բերենք պատերազմին։ ըհը ձեր մասին շատ ենք լսել, naev մեր համակարգախոսներից, լրատվամիջոցներից, մեր գործընկերներից շատ կարդացել, շատ մտեսանյութեր դիտել ենք ձեր մասին եւ հիշում եմ որ առաջին անգամ եկել էի Արցախ դեռ այսպես մեդիա դաշտը միանգամից ուշադրությունը սեւերեց ձեր ձեր ուղությամբ եւ բոլորը միաձայն ասում են ձեր մեծ հայրենասիրության եւ ձեր մեծ նվիրումի մասին Արցախի հանդեպ ա, այդ ճ압ը Արցախի հանդեպ հայրենիքի հանդեպ արհասարակ կապված է նրա հետ որ հերոիկ ապրում այդ քան տարիների ընթացքում թե այլ բացատրություն ունի այս երևույթը մեխանի պատածություն գիտեք նախ հայրենիքի հանդեպ դաս այդ ցեր հայրենիքի հանդեպ էր իսկ հայրենիքեն ես ընտրեցի արցախի շրջանը ինձ համար դա հայաստան աշխարն է գիտակցելով որ այստեղ հնարավոր է վճռի վանկավոր է գիտակցելով որ գիտեք մեր հերոսները որոնց զողվեց ասենք 90-ական կամ մյուս պատերազմի կամ ոչ պատերազմի ժամանակ սահմանին վրա իրենց հիշադակը միայն երկելով, գնաց խմելով ջաշարանները կամ ասենք քիրկրելով I I'd be so չէ որ միայն հիշադակը գռանք բահել իրենց հիշադակը բահելու համար իրենց սխրանք որ իրենց նվիրումին համապատասխան մենք էլ պետք է նվիրվենք։ Եվ ադմեկը գլላ միայն ապրելով ճանաչնելով այն շրջանը, այն, շրջան, այն դարածքը, որի համար իրենց ցանկերն ինդվին իրենց մադրաշ երդասարդ ցանկը դվին։ Ադոր ամար իմ հասկացողությամբս եւ համոզմամբ, որ ես պետք է ընդանի Կովկայի եւ միշտ քոսե փոլորին բարեգամներուն հետ որ կան եւ իրենց աչակցությունը բերեն ցյանքը բարելավելու ցյանքը առաջ տանելու եւ հիշադակը վարպահելու ապրելով հենց այն հայրենիքի մեջ սփյուրքը միշտ էլ եղել է Հայաստանի եւ Արցախի կողքին անգամ մեր ծնողներից մենք հաճախ ենք լսում որ 90-ականների պատերազմի ժամանակ եւ դրանից հետո հաճախ են սփյուրքից ներգայացուցիչներ եկել Արցախ Հայաստան այսօր էլ այդ կապը սփյուրքի հետ նույնքան ուժեղ է ինչքան ոռ այն ժամանակ Կիդինջ ես գործեմ, որ միշտ է եղել ադգաբ ուժեր։ Միայն թե մենք տշփախտաբար չենք ունեցած այն հաղագարքը, որ գրնաշիդակ ծևով ղարկավորել, որբեսի ամեն ինչը շիդակ ստացի եւ հետեւաբար հասնենք շիդակ արդյունքին։ Ես մի օրնագամար դժկոհ եմ, որբես փյուրքահայ նախքին տժգոհեմ այն բանն է որ մենք դարձել ենք այս հայաստանը կամ արցախը այնвиси մի միջավայր որտեղ սփյուրը գա գarde որ միայն այտի էսեք օգնություն ուղարկեց իր բարդացությունը վերջացավ իսկ մենք այդ օգնությունը ստացող մարմինը դարձանք մեր նույն ժամանակ ոչ թե միայն Սփյուռք Արցախ հայրենիկ, այլ հայրենիկ սփյուռքիալ հարաբերություն, այսինքն մենք այո գսիրենք որպես հայրենիքի մեջ աբրո մեծամասնության մասին, գսիրենք սփյուռքը, գսիրենք սփյուռքահային, բայց մեր նαιված կսփյուռքահային ադի այն քսագնե որտեղից մենք տրամբիդի ստանանք։ Գուկա սփյուռքահայը իրեն շատ լավ գնային, որտեղ գիտեմ փող পিডի, կայվադով գվերչանա սենք portsen որ այդ սուր կահայի կաչալերվի ապրի իր ներտրում իր քիդելիկներով բերե հայրենիկին ad կորձողության սենք աշխատանք ուղությամբ <hým> չդարվեց ծարվեց ավադոր համար սուրյայի բադերազմեն վերջում ենք նայեք շատ ավելի մեծ դվով Սիրի հայր օրինակ ունենալ, թե Հայաստանի մեջդի Արցախի մեջ, բայց բետքեղած աշխատանքը չդարվեցա։ Եվ ես կգարձեմ ադիգա սխալն է թե մեր իշխանություններին, այսինքան հայրենիքի մեջ եւ, և սպյուրքի սխալը։ Ա, հաճախ ենք լսում որ սփյուռքը ամենահաճորձ ընկն է հպարտանում է ինք մեր հայրենակիցներով որ անգամ արտասահմանում հաջողություններ են արցանագրում ենք էլ ինչպես մեր հարազատի համար ուրախանալիք այնպես ենք ուրախանում և ասում էին որ սփյուրքը այն հզոր զենքն է, որը կարող է իրողություն փոխել, որը կարող է խաղի կանոնները փոխել անգամ։ Այսօր ինչ անելիք ունի սփյուրքը այս շրջանում։ Գիտեք, նույն նույն հարցումի, քիչ առաջվա հարցումին շարունակություն, այսինքն ինչ իմաստ դու ունես հզոր զենք, եթե կործածելը չես, գիտե՞ք։ Այո, սփյուրքը շատ հզոր զենք է, շատ երկիրներ օրինակե համար Իսրայելը շադ հոյա գործել կող օկտակորձը իր սփյուրքը իսկ ընցան լավ է հայկական սփյուրքը ոչ բագաս կան հрьяականը յեղել է եւ գա բայց արի ու դես դե ինչպես կտնան իրեն կօկտակորձել եւ ինչպես մենք օկտակորձենք որ մեզ համար բարձավես եղած է սփյուրքը եգրաշարժ եղավ օգնեցեք տ්‍රամուղեցեք mm -hmm. բադերազմի մեջ են կօգնեցեք մեզի տ්‍රամուղեցեք նույնիսկ սկսենք ժամանակին ունենին նախարարություն Սպյուկիա դա վերցուցին շատ դեսանադմիկ այսինքն մեծ շխալներ դասարումով իմ գարտիկովս պետք է մասնակի դածված ավելի մոդենալ հարցին որբեսի ad հյոզոր ձենք ունենալը բավարար չէ մենք իսկենդերելուն են անունենին այո mm այո -hmm աձենքին օգտագործելու հմտությունը ունենանք, որը դակավին ծավալսիր չի գա։ Շնորհակալություն, պարոնас մեր, շնորհակալություն։ Շնորհակալ ենք Արցախը սիրելու համար եւ շնորհակալ ենք, որ տարիներ առաջ անտեսելով այս տարածքի վտանգված լինելու փաստը դուք որոշում եք կայացրել տեղափոխել Արցախ և բնակություն հաստատել Արցախում։ Դա ինքն բարդակություն, դեղ շնորհակալություն, այսին ամեն մեծ հայ որ հոզ Գաբրիգոր, ինչպես որ ես, նույնն է, նեղ շնորհակալություն ասելու բամճկա, որտեղ դա ամեն մեծ հայի բարդակությունն է։ Ձեզ էլ շնորհակալություն ունենք ամևս։ Եվ հուսամ մեր ռեկավարտյունը լսելով այս գարձիկները դարբեր գսկсин ուրիշ ճեվով նա իր հartsին, որբեսի իրավիճակը փոխվի ընդառվելis։ Ուսանք։ Ձեր հերոստադիտողներ՝ մեր զրուցակիցներ Հովիկ Գասմարյանը։ Անփոփենք եթերաշխամ։ Մեր առաջին զրուցակիցը Միքայել Հաջյանն է։ Մարտ ով ապրելով մի ամբողջ խաղաղ կյանք առրեւսվեց ամենաանտանելի ցավի հետ երկու ռոթիների կորստի հայերենիքի պաշտպանության համար նահատակված հերոս Հաջիան եղբայրները մեկը 2016-ին իսկ մյուսը 2020-ին հայերենիքի պաշտպանության համար չխնայեցին ամենաթանկ սեփական կյանքա Իրենց անունները ոսկե տառերով կգրվեն մեր պատմության էջերում։ Միքայել Հաջյանը, հերոսների հայրը, իր մարտ տեսակով ապացուցում է, որ ուժեղ լինելն այսօր ոչ թե ընտրություն է, այլ անհրաժեշտություն։ Անկրկնելի իրավունք ունենք։ Մեր երկրորդ զոհակիցը Հովիկ Գասմարյանն էր, ով տարիներ առաջ ëntaniki-ի հետ տեղափոխվեց Արցախ և ëntմիշտ սիրահարվեց այս հող ու ջրին։ Բնությանը մարտկանց։ Հովիկ Գասմարյանի օրինակը ողջարարագիչ լինի Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների համար։ Ա մենք միշտ գրկաբաց սպասում ենք մեր հայրենアダցներին։ Մեր յետերաժամը մոտ է ցավաբարտին։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս կրկին հանդիպելու ակնկալիքով։ Մնացեք խաղաղությամբ։